Սիկլոնային դաշտն է այսօրերին մեր երկրի երկնքում տիրում, տեղունաբեր եղանակ է, թե ինչ սպասենք առաջիկա ժամերին եւ վաղը, տեղյակ է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը, բարի երեկո։ Բարի երեկո, կորոնավիրուսը մի կողմից, սիկլոնային դաշտը մյուս կողմից մեր հանրապետության հյուրն են այսօրերին, սակայն ամեն ինչ անցողիկ է, եկեք լավատեսորեն տրամադրվենք։ Այս գիշեր եւ վաղը ցերեկն ամենուրեք կլինեն տեղումներ լեռնային գոտիներում ձյան տեսքով առանձին վայրերում քամին պորտկումներով վարկյանում կհասնի 15-ից 20 մետրի։ Նաեւ ջերմային ֆոնում են կանխատեսվում փոփոխություններ։ Օդի ջերմաստիճանը առաջիկա ցերեկը կնվազի մոտ 7-ից 10 աստիճանով։ Ծանոթանանք ջերմաստիճանների, ինչպես նաեւ ջավախքում սպասվող եղանակին։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի 5 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 5 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 2 ցերեկային ժամերին մինչև 12 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում եւ Վայոց ծորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 3, վաղը ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Նորվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 5 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 4 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 6 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը 3 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 5 աստիճան տաքություն։ Արցախում սպասվում է ձնախառն անձրև, օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին մոտ 12 աստիճանով կնվազի։ Գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 5 աստիճան տաքություն։ Ջավախքում առաջիկա օրվա ընթացքում նույնպես սպասվում է ձյուն, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 9 ցերեկային ժամերին մինչև 3 աստիճան ցուրտ։ Մայրաքաղաք Երևանում սպասվում է փոփոխական ամպամածությամբ եւ անձրևային եղանակ, օդի ջերմաստիճանը կնվազի մոտ 3 աստիճանով։ Գիշերը սպասվում է 4 ցերեկային ժամերին մինչև 12 աստիճան տաքություն։ Ահա այսպիսին այն օդհեվթաբանների եղանակային կանխատեսումները, Դավիթ։ Շնորհակալ ենք Երկիր Մեդիա AM սա մեր հերոստանկերության կայքն ու երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք այս աղբյուրից նաև մեր Facebook-յան էջից ու Telegram-ի մեր լրահոսից առայժմ։